Ստացնել ամենևին պետք չէ, շնորհակալություն։ Ազատություն ռադիոկայան, խնդրեմ։ Ես խնդրեի, իհարկե որոշակի առումով պարզ է, բայց ամենասուր տարաձայնությունները, որ շարունակում են մնալ և արդեն այս 5-րդ շրջափուլում դրանք կարծես թե էլի լուծում չեն ստացել, հիմնականը դրանք առնչվում են Լեռնային Ղարաբաղին և նաև կուզենայի անդրադառնայի Կլաչինի միջանցքում ստեղծված իրավիճակին, թեև աղդամով ռուսական բեռը ասկերանով մտավ Արցախ, բայց շարունակում է Լաչինում ճանապարհը փակ մնալ, սա ինչպես եք գնահատում և լուծումը ինչպես եք պատկերացնում։ Հայաստանը շարունակում է պնդել, որ Լաչինի միջանցքը պետք է ապաշրջափակվի։ Հայաստանի Հանրապետությունը հանդիսանում է նոյեմբերի 9-ի հայտարարությունը ստորագրած կողմ և մենք մեր ստորագրության տերն ենք։ Հետևաբար Հայաստանը շարունակում է պնդել և շարունակելու է պնդել Լաչինի միջանցքի երկու ուղղություններով ազատ տեղաշարժի վրա և այդ առումով մենք աշխատում ենք մեր բոլոր միջազգային գործընկերների հետ։ Հայաստանի Հանրապետությունն մասով այսքանն է, Լաչինի միջանցքի մասով այսքանն է, շարունակելու ենք այդ ուղղությամբ, թե քաղաքական գործիքակազմը կիրառել, թե իրավական գործիքակազմը շարունակել կիրառել, գիտեք, որ մենք ունենք միջազգային երկու դատական այցաններից արդեն մի քանի միջանկյալ որոշումներ և պետք է այդ ուղղությամբ շարունակենք աշխատանքները։ Կաղդամի մասով, որ կար պայմանավորվածություն, որ նա բացվի, ապա նաև Լաչինի միջանցքը։ Ինչ վերաբերում է Աղդամի ճանապարհին, ապա Աղդամի ճանապարհի հետ կապված քննարկումները գտնվում են Լեռնային Ղարաբաղի իշխանությունների տիրույթում, Հայաստանի Հանրապետությունը բացառապես Լաչինի միջանցքի շուրջը իր քննարկումներ ունենում, որովհետև ինչպես արդեն իսկ ասացի, Հայաստանի Հանրապետությունը հանդիսանում է նոյեմբերի 9-ի հայտարարության ստորագրող կողմ, որտեղ որ բավականին պարզ նշված է, որ Լաչինի միջանցքը պետք է գտնվի ռուս խաղապահ զորախմբի վերահսկողության ներքո և Ադրբեջանն էլ պետք է ապահովի երկու ուղղություններով ազատ տեղաշարժը Լաչինի միջանցքով։ Առաջին հարցի հետ կապված։ Առաջին հարցին արձագանքեմ, որ հիմնական, ուրեմն ամենագլխավոր կետերը, եթե պետք է նշենք, ապա դրանք փոխադարձաբար տարածքային ամբողջականությունների ճանաչումն է, Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքների և անվտանգության իրացումն է, Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության և սուվերենության պահպանումն է։ Սրատակ բնականաբար կան բացվածքներ, կան դետալներ, որոնք այս պահին հրապարակային խոսելու կարիք չունեն։ Այսինքն Ադրբեջանը շարունակում է չճանաչել Հայաստանի տարածքային ամբողջականությունը, այո։ Խաղաղության պայմանագրում պետք է հստակ մեխանիզմներ լինեն և երաշխիքներ լինեն, որոնք կապահովեն Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը և սուվերենությունը։ Մինչ այս պահը դեռևս չի հաջողվել մոտարկել մոտեցումներն այս առումով, դուք գիտեք, որ փոխադարձաբար պայմանավորվածություն է ձեռքբերվել Հայաստանի Հանրապետության վարչապետի և ադրբեջանական պետության ղեկավարի միջև փոխադարձաբար տարածքային ամբողջականությունը ճանաչելու մասին, բայց մինչև այս պահը այդ պայմանավորվածությունը կյանքի չի կոչվել։ Շնորհակալություն։ Ես ասեմ, որ այո, բանավոր պայմանավորվածությունը կա, համենայն դեպս գրավոր ձևակերպում այս պահին Հայաստանի Հանրապետությանը չի բավարարում։ Սա ասեմ, բանավոր պայմանավորվածությունը փոխադարձաբար միմյանց տարածքային ամբողջականությունները, բանավոր պայմանավորության մասին եմ խոսում, որը տեղի ունեցել հոկտեմբերի 7-ի նախորդ տարվա Պրագայում և ապա վերահաստատվել է 2023 թվականին արդեն, այսին էր, հա, ես այդ մասին եմ խոսում, որ փոխադարձաբար երկու երկրները պայմանավորվել են ճանաչել միմյանց տարածքային ամբողջականություններ, բանավոր, բայց գրավոր ձևակերպումը, որը մենք կարող ենք ամրագրել խաղաղության պայմանագրով, այս պահի դրությամբ դեռևս Հայաստանի Հանրապետությանը չի բավարարում։ Շնորհակալություն։